Սյունիքում արդեն 2 ամսից ավել է կրակոցներ են հնչում մի քանի գյուղերում։ Ինչ նպատակ է հետապնդում թշնամին, ինչ իրավիճակ։ Լռություն, ժողովուրդ։ Սահմանային իրադրությունը ես գնահատում եմ հարաբերական կայուն։ Այո, կրակոցներ հնչել են, հնչում են, բայց դրանք նպատակային չեն, թիրախային չեն։ Այն կրակոցները, որոնք կոնկրետ թիրախավորում են, դրա մասով մեր պաշտոնական լրահոսը գերատեսչության ինքը տեղեկատվություն տալիս։ Իսկ նպատակը ո՞րն է, թշնամու նպատակը ո՞րն է։ Ինչ նպատակ է հետապնդում։ Մեկը դե երեխեք չենք լսում։ Ադրբեջանը պատճառաբանել է, որ ինքը չէ, ով է։ Միանշանակ ադրբեջանական կողմը կպատճառաբանի, որ ինքը չէ, բայց իրականում իրենք են, այո։ Իսկ նպատակները, որ տալիս եք նպատակներ, ու առաջին կրակող կողմը ավելի լավ կիմանա իր նպատակները։ Իսկ մեր անում եք, պարոն Մոսեյան։ Որ կավարտեմ։ Իսկ մեր գնահատականով նպատակները միանշանակ, եթե հակառակ կողմից կրակոցներ են արձակում, դրանք եւ մեր զինծառայողների վրա հոգեբանական ճնշում գործադրելու, սահմանային բնակչության վրա նույնպես ճնշում գործադրելու, բայց փաստն այն է, որ մենք դրան ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք մեր բնականոն ծառայությունը եւ իրադրությունը հարաբերական։ Չի նաև արձագանքել, պետք չի նաև արձագանքել։ Պատերազմի նման լինելու, ինչ ենք անելու, պարոն Ասելյան։ Այսինքն ուշադրություն չենք դարձնում։ Հիմա ես որ հարցի պատասխանում։ Ուշադրություն չեք դարձնում, այսինքն, եթե 44 օրյա պատերազմի պատկերն ունենանք, ինչ է լինելու։ Դուք ճիշտ չհասկացաք իմ պատասխանը։ Ուշադրություն չենք դարձնում, դա չի նշանակում, որ Հայաստանի, մի րոպե, Հայաստանի զինված ուժերը չեն շարունակում իրենց առջև դրված խնդրի կատարումը։ Մենք շարունակում ենք հետախուզության վարումը բոլոր ունեցած ուժերով եւ միջոցներով եւ սահմանային խորություններում հակառակորդի կողմից ոչ մի նմանատիպ սադրիչ քաղաքականության գործողություններ չկան։ Իսկ դուք էլ եք վստահ, որ պատերազմ չի լինելու եւ լինելու է խաղաղություն, ինչպես պնդում է վարչապետը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիսանում է նաեւ ի պաշտոնե զինված ուժերի համար գերագույն հրամանատար, այն ինչ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հնչեցնում է, ուրեմն բավականին հիմքեր ունի դա հնչեցնելու համար։